Մարդկային դաժանություն, խաբեություն և ողբերգություն, դրանք մեր հարթակում իրենց անուններով են կոչում։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին, ձեզ հետ կիսաբաց լուսամուտներն են։ Իմ առաջին հյուրը այսօր պատրաստ է պատմելու իր կյանքի դաժան մանրամասներից ամենը։ Նա այստեղ է, դիմավորը։ Բարի երեկոտ, Կիրքանյանի։ Շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտների հրավերը չմերժելու համար։ Ես կուզեմ սկսել ձեր կյանքը ամենասկզբից, որովհետև ցավոք դեպքերի զարգացում այն տեսակ է և դեպքերն այն կերպ էին շրջանցվում, որ դրանցից ամեն մեկի վրա պետք է հատուկ շեշտեր դնել։ Ինչ ընտանիքում ծնվեցիք, ովքեր էին հայրն ու մայրը ձեր։ Ես ծնվել եմ այդ գյուղում, Նալբանդյանի, ու շատ վատ ընտանիքում, այսինքն նյութապես անապավ ընտանիքին։ Առաջն եկնեմ ես հայրիկիս, երկու տարեկան հասակում կորցրել եմ մայրիկիս, ես մայրիկից միակ ժառանգորդն եմ, էլի միակն եմ։ Կորցրել մայրիկին, այստեղ փակագծերը պետք է բացել, որովհետև մայրիկը առողջական վիճակից չէ, որ հեռացել է կամ դժբախտություն չէ պատահել։ Ոչ, նա առողջ է եղել։ Ահա։ Ինչ պատահեց։ Չի ուզեցել ապրի։ Ամսվա 30-ին, 31-ի գիշերը ինքը վատանում է։ Ինքը շեշտեմ, որ ինքը նաև հղի էր, երկրորդ երեխային էր սպասում։ Դե ես ո՞վ վատ առողջ եմ եղել։ Ասենք վատ առողջ կոպիտացը դա պախ հիվանդությամբ եմ տարապե, հետո դժվարանում էի, հետո մայրիկս ասես չունենանք երեխային, ավի լավ կենի։ Հայրիկիս հետ մտացեցին, որ երկրորդը չունենան, մինչև ինձ ապակինեն, մի քիչ ես մեծանամ։ Հայրիկս ասելա չէ, արդեն դու պիտի ինձի տղա բերես։ Ատենց ու ինքը մայրիկիս հետ վիճաբանում է, մայրիկիս ծեծում է։ Մայրիկիս ծեծում է, այդ իրգունը ինքը վատանում է, թղի։ Առավոտյան հայրիկս գնում է, այդ առաջվանց ասած կոլխոզում աշխատանքի։ Չի մտածել, որ մայրիկս կարող է ինքնասպանության փորձեր անի։ Եվ որ ամուսնու վախասնելու համար, իր հարազատին վախասնելու համար… Ուշադրություն գրավելու համար։ Ուշադրություն գրավի, ճիշտ է։ Առավոտյան վարունգ ենք բերել, որ հարցիկս, մեծ հարցիկս, հորողբորս կինը, բերել, որ պահածու անեց ձմեռային։ Մայրիկս էսեցյա ասածը վերցնում պահում է, տատիկս ու հարցիկս ընգնում են խառնվում են, ասում ամի լիտրի չապ էսեցյա ունենք, որ մենք զակատ պետք, ինչ եղավ։ Մայրիկս անուշ ասում, անուշիկ ջան, կարող է խաբար ես, բա չէ, խաբար չեմ, ասում ամ տատիկիս, ասում ամամ ջան, որ խնդրեմ, քնարիկիս կպահես, գնա մի հատ զուգարան գամ, կներեք, ասում է, հա, գնա, ինչ կա, գնում է գալիս է, արդեն, այդ արդեն կեսօր է լինում, գնում գալիս է, ասում է, արդեն են այլում, ոչով պապայիս մեկը հուշ էր, թե սրտիկ կանշնել են, հայրիկը շուտ է գալի այդ օրը, գալիս ասում է, մայր, ուր է անուշիկս, ասում է, դե գնա զուգան, երեխուն տվել է իմ ձեռքը, ասում է, հա, լտես կնիկդ ինչ եղավ, գա հացը տաքացնի, հաց ուտենք, որ զակատանենք, հա, դենում է, գնում է, դենում է զուգարանում չի, գնում է վալվա տեսնում է, որ մայրիկս ուշկատա պնգացա, մտքով չի անցնում, որ ինչ-որ բանախմ է։ Այսքն այն էսենցիան, կացախը, որը… Հա, մայրիկս խմած է լինում, կես լիտր ինքը պահած է լինում, հատուկ իրա կյանքի համար։ Ու ինքն է սպանել։ Խմում է, խմում է, հայրիկս ձեռքերը վերկած, վերջում է ներս։ Մայր տատիկս ասում է, ինչ եղավ, ինչ եղավ, տատիկս ասում է, պարավ, հաստա դու մի բան արել ես, ասում է, ինչի դեր, ինչ ես ին վրակցում, հերեք դու ինյա հետ կռիվ ես արել, հետո էր գնացիք էդ հարսանիքին, ես մի շապատ տատուկ են չի, հա, ասում է, դե երեխում վեկա, պա, ես էնեմ, տենամ ինչ եմ անում, ասում է, երեխում նայեմ, տենամ անուշիկիս նայեմ, թե երեխում նայեմ, երեխին էլ հեջ, ինձ իտենց թողում է, գրկին այմա, տենմա չէ, մամաս չի ուշկի գալի, որոշ տնային պայմանում ու ուշկի բետ եմ աչել, կանչում են շտաբոգություն։ Կանի օր հետո, որոյտև գիտեմ մայրը չորս օր պարկած է երել, այո, չորս օր տանջավել է, կյանքի մահանանք պայքարել է, բայց ինքը չի իմացել, որ կմահանա, ու մահացավ օգոստոսի 4-ին։ Մայրը ուշադրություն հրավիրելու համար է, կարծում եք, որ այդ քայլին դիմել, նա չեր ուզում ինքնասպան լինել։
Չեր ուզում։ Էդպես են ասում։ Ուշադրություն, հայրիկս ինձ այդպես ասում, բայց ամբողջ հարազատությունս հայրիկիս կողմից, հորաքույրս, թե տատիկս երթվում են ու հավատացնում են ինձ, որ ինչ էլա պապայիս պատճառով ա եղել։ Երկրորդ կինը ձեր Այո, երկրորդ կինը ընտանիքում, երկրորդ մայրը, խորթ մայրը հայտնվեց երբ։ Երբ եկավ։ Ես 4 տարեկան։ Ամուսնացավ երեխայով էր տղայով։ Արդեն սկսեց վատանալ։ Ինչ պատահեց։ Ինչ է նշանակում վատանալ։ Արդյոք կարողացավ դիկին քնարիկի համար այս կինը դառնալ մայր, սիրել, գուրգուրել, փարփարել ու իհարկե մոր ջերմություն տալ։ Ամեն ինչ այսպես էր, թե ոչ, մենք իմանանք փոքրիկ դաթարից հետո հեռու մի գնացեք, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Այսօր մեզ մոտ ծայծվածն է։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները։ Այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Տիկին քնարիկ, վերադառնալով երկրորդ մայրը, եկավ ձեր տուն 4 տարեկան էիք։ Ինչպիսին էր նա ձեզ համար, դուք հուզվում եք, անընդհատ հիշում ու լաց եք լինում։ Ես հիմա որ կներեք տխրեցի մայրիկից հիշելու համար, որովհետև ես որ մեծացեմ, էլ որպեր եմ պահում։ Մի հուզվեք, տիկին քնարիկ, եւ այսպես երկրորդ մայրը եկավ ձեր ընտանիք։ Այո։ Արդյոք նա կարողացավ ձեզ մայրության բերկրանքը տալ, չգիտեմ, կարողացավ փոխարինել մամային։ Ոչ, չկարողացավ։ Ինչու։ Ինչպես էր ձեզ վերաբերում։ Դե սովորականիպես այնքան էլ լավ չեմ հիշում, բայց այն եմ հիշում, որ ինձ դառնությունը տվե։ Դառնություն ասացի պես, որ երբ երեխան ծնվավ, իր տղան էլի ծեծում էր հայրիկս իրան, ծեծում էր, չէր նայում հիվանդներ ինչ էր։ Մի օր կռվի ժամանակ տատիկս խնդրեց ասես, քնարիկ ջան, եղբորսանը վրեժիկ, ասես վրեժիկից դուր ինձի պահեմ, թող իրանք հասկանան, ոտի տակ չընգնեն, դու էլ ես գումարի։ Ասեց երախուն հանգած մի բան չպատայի, կծեցեն իարկը փոքրա։ Վերեցի տվեցի տատիկիս, տատիկիս փետը, դե ինքը փայտով ա քայլում, փայտը վերցես, իմ ոտքին զարգեց։ Ով։ Այդ մայրիկս։ Ահա, խորթ մայրը։ Հայրիկիս ասեց, ինչ արեցիր, հայրիկս ասեց, ասեց, լավ արեցի, բա հիմա քո որբի ցավը տես, որ իմ ցավը հասկանաս, ինչ ես ինձ ծեցում։ Ասեց, լավ եմ անում, որովհետև դու իմ Անուշիկի նման խելոք չես, դու լեզվանի ես, հայրիկիս ինչ ասես ասում էր։ Այսինքն անընդհատ երկրորդ կնոջը համեմատում էր ձեր մոր առաջին առաջին կնոջ հետ։ Այո, որտեղ մի բան ասում էր, ինքը չէր լսում, հակաճառում էր, մի խոսքով պատասխանում էր։ Այ բերեսին էր տալի, ասում էր, եսի ես ասենք ժամանակ, ասենք բնական էլ ներ, դու նույնիսկ պետք է աներ, ին ոդկը չէիր տեսե առնելուց, դու չտեսար ես որպեմ պահում, խես նույնը շեշտում։ Իսկ արդյոք այս տեսակ անախորժություններն էին, թե մի տեսակ ավելի մեծ պատմություն եղավ, որից հետո այս կինն էլ չմնաց ձեր ընտանիքում։ Այս կինը իմահո մահացավ, ասում եմ, կասկեղով հիվանդ էր ինքը, հայրիկը շատ ծախսարեց իր համար, որ փրկվեր, դե ինչքան ասում էր ապրի, այնքան երեխեքիս համար լավ է։ Նա անգամ հողա բաժանություն էր, որ հող բաժանին հայրիկս գնա ստանար, չտվեց, մայրիկս հիվանդ էր։ Եկա, ինչ ստանում էր, մեր նպաստը ենք ստանում, ես թոշակ ու նպաստ էի ստանում, հետո փոքրիկին էր։ Հայտնվեց նաև ձեր երրորդ մայրիկը։ Այո։ Ձեր հայրիկի երրորդ կինը։ Այո։ Ով էր այդ կինը։ Ինքը ցանց կոպի ճանճա, ոնց են ասում ժողովրդական լեզվով, բոշի աղջիկ էր, քանաքերի, ասենք մաղը ծաղում էր, շատ մեզնից բետար քասի ընտանիքից էր։ Դե ասենք բերեցին, ասենք մաղ բան ծախելու, ասեցին, որ սենց աղջիկ ունենք, դեռ մայրիկս չէր մահացել, նախորդ տեսելին, հետո որ մահացավ, հայրիկս ասեց, էսա որ կա խելոքա,
Եթե ամ բերեմ արդեն երկու կին մահացել է, երկու հատ էլ որպ ունեմ, բերեմ իրան պահեն, ինքը գա։ Եկավ։ Ինքը այս երկրորդն էլ եկավ, շատ լավ էր, առաջի 3 տարին։ Հիմա ինքը 20 տարվա մայրա մեզի։ Երկրորդը լավ էր։ Հետո ինչ եղավ։ Անձապ իմ հետ էս մայրիկս լավ է։ Հիմա էլ լավ։ Այս երկրորդի 3 տարի նախկանիմ երեխաների ծնվելը լավ էր։ Հետո տղաս որ ծնվեց 2-3 տարեկաներ, սկսեց էս մայրիկը ասել ծեծել։ Ու իմ հասկացողությամբ հայրիկիս դրտմամբ, որտև ասում էր, ինքը նախանձում է հայրիկս ու խանդում է, ասում է, ինչի է, իմ աղջիկն ես որ պահեմ, ինքի մեջ չկիսվի, ինձ մեջ չպատմի այն, ինչ որ կատարվում է իր հետ, գա քո հետ պատմի, ոմն դու ով ես, ասեց ոնց ես ով եմ, ինձ բերել ես մեր, հա, ես իմ մայր եմ ասե, բայց ինքը միջև առեսոր ինքին շի ասե, բալաջան, քնարիկ ջան, ես են։ Տիկին քնարիկ, ես պատ, ձեր կյանքի ամենասարսափելի պատմություններից մեկը կապված է հոր հետ, որը դուք անդդ բաց եք թողնում։ Չգիտեմ, դա միտումնավոր է, դուք ինքներդ եք ուզում 7 տարեկանից չմոռանաք դրա մասին։ Ինչ է կատարել հայրը։ Երբ հասունացա արդեն, այդ մանկական ժամանակս անցավ։ Ահա։ Արդեն մտա նոր, ոնց ասած, փուլ։ Մի հուզի։ Երիտասարդական կյանքս։ 18 տարեկան, միջ 18 տարեկանից լրանալը ճիշտ ասես եմ կերը, ասենք դպրոց գնալու որ գիրք բերեմ, սովորեմ, էլի ծեծելա ինձ, ինչի ես գնում գիրք բերեմ, ասել եմ հայրիկ, ուրիշները գիրք ունեն, ինչի ասե։ Դե ուրեմ առես ես սովորեմ չգնամ։ Ասել եմ պատճառաբանելա թե տեսքով եմ տղաներին ուշադրություն եմ գրավում, ասում եմ ես ոչ ընկեր եմ ունենում, ոչ էլ ոչ մի բան, ինչ են հետաքրքրում։ Ասեն ինքը այդ դրոստը դա գիր բերելու համար էր, դաժե խանդում էր։ Կոպիտ ասած զուքան այդ հարուս ինձի պահակեր, տուն ու ամեն քայլափողին պահակեր, գիշերները ինձի ոնց որ ասած հսկում էր, ուզում աննավատով չապահած դառա ավելի, ոնց որ իմ թիկնապանեն էր։ Իսկ երբ է տեղի ունեցել, որ տարիքում այդ սարսափելի պատմությունը, սարսափելի պատմությունը պատահեց այն ժամանակ, մի անգամ հայրիկը ծեծեց, այնպես էր վարվում հետս, ասենք հազան երախություն էլ էր վրես նստել էր, ինձի ծեծում էր, մազեց վերցում տալում էր գետին, տատիկս ընդեց ասեց էտի կողքից նշանակում է բռնաբարության հետևանք, ինչ ես անում։ Հետո ձերքը գցե իմ հազան երախություն իմ կրսկավանդակին, հայրիկս ինձ մայրի այդ պահին տատիկս փայտով զարգում է իր մեշկին, ասում է կորից տեղից, ավելավա մեկ ուրիշը անի, տղաները որ խանդում ես, ասում ես տղա չտաշուվի դասընկերների հետ, կամ ասենք ինքը արդեն չափահաս է ուրիշների հետ։ Տիկին քնարիկ, ես հասկանում եմ, որ հիմա դուք ինքներդ ձեզ համար պատնեշ եք ստեղծել, հոգեբաններն էլ դա կփաստեն ու ընթացքում կփորձեն վերլուծել, հա՞ դա։ Սա միակ դեպքն է եղել, որը դուք ձեր ցանկացած ով եք վերլուծում, որ ընդամենը ձերքը ձեր կրծքին է տարել հայրը, որ հայրը տատիկը կողքից փորձել է ձեզ օգնել, հարվածել, մի կողմ տանել հորը։ Սա միակ դեպքն է եղել։ Հա, միակն է եղել։ Չի անցել սահմանները հայրը երբեք։ Չէ։ Ինձ որ ասենք, ուզում հասկանում եմ, որ սեռական հարաբերություն ինքը իմը չի ունեցել, ինձի մեկ ուրիշն է փորձե անի։ Ո՞վ է ձեզ փորձել բռնաբարել։ Բռնաբարություն։ Ինքը հիմա ստեղ չի, արդ երկրում է փախած վիճակում։ Ես որ միջև հիմա էլ որ տեսնեմ, ես խոստանում եմ, որ նրան իմ մուրը հանեմ։ Ճիշտ է, ինքը խորապես չի հասել իր ուզածին, բայց ինք իմ անունի բիծակց է։ Որ տարիքում է դա եղել, ով էր ձեզ փորձում բռնաբարել։ Երբ է եղել։ 20-ամյակիս ժամանակ էր, դեռ 20-ը չէր դմել։ Ոնց է եղել։ Այդ տարիքի մեջն էի։ Ահա։ Գիտեիք տղային։ Այո, ես ու մայրիկս, ես սիրած տղայեմ ունեցել հենց Արմավիր քաղաքում։ 17 տարեկան դպրոցը սավարտել եմ, ընկեր եմ ունեցել։ Ես իմ հայրիկին ասում էի, որ ուրիշները չեմ շփվում, տես, որ չասես բարև, անգամ հարևանը բարև է տալի, ծեծում է։ Ասի ես պարս ու անկեղծ ասում եմ հայրիկ, ես ընկեր ունեմ։ Ասում էր ով է։ Ասում եմ, ասի Արմավիթ հոկտեմբերյան կոչեցալից, մենք ես ու մայրիկը շուկային գնում, մեր այգու խնձորը ծախելու, այդտեղ ենք ծանոթացել տղայի հետ։ Ո՞նց է դեպքը տեղի ունեցել։ Դա եղել է հանդիպման ժամանակ, չգիտեմ, գնացել էիք հերթական երկրպագուի հետ, քանի որ նշում եք անընդհատ, որ գեղեցիկ աղջիկ եք եղել ձեր մարզի գյուղի սահմաններով, և բոլորը ձեր գեղեցկությունից են խոսել, հա։ Հա,
ինձ հայրիկս չի թողել, որ ասենք ես կոսմետիկայով զբաղվեմ, երեսս հարդարեմ, ասել է դու տեղով տեսկես, դու քո աչքերը գրավում ես, բայց նա մեկին նայես, ասում ինչ ես չափազանցնում հայրիկ, ասում է իմ երեխաներս ես չեմ հասկանում, ասած կողքից ես օտարական ելնի, մեծ սրտանս կսիրահարվեն վրդ, ու մնաս ջահելները չսիրահարվեն քեզ, ու տենց պատահ գնացել եմ այդ ապրանք ծախելու, մայրիկս երեխա ունեցավ, ինքը երեխուն թողեց 4 օրական, չէր գալի, հայրիկս այդ օրը չարաբաստիկ եղբորս հետ ճանապարհեց, որ վաճառենք այդ խնձորը, եղբորս օր ցերեկով ինձ ծեծեց տուն բերեց, ինչա իմ այդ ուզող տղան իմ հետ պայմանավորվա, որ ասեց հեսա ես կառեմ քո ապրանքդ, կդնեմ այն կոմ, ես փողտամ, թեկուս ոչ ծախվի, մենք ուզում եմ ես քեզ մի տեղ հրավիրեմ, իմ ապագա աներսակի հետ, ես վախպես այդ վրեժի կոչեցյալը, ասեց ոչ, պտի հասնեմ քնարին պապային, ասեց ինչի, ասեց հերը չի հասկան, որ ընկեր ունի, ասեց չէ, չենք ուզում, ասեց դու ով ես, որ վաղ ինքը մեր 14-15 տարեկան երեխա էր, այդ օրն է տեղի ունեցել դեպքը, հա, այդ օրը իր գունը մի ատղային 4 հոգով աղբորս ծեծեցին, դանակ պահեցին վրեն, տարան խապեցին այդ երշիկով, կալբասով, հյուրասերեցին առանձասրին, մի տղային զիթաշկինակով խփեց, տարավ մի հատ սենյակի մեջ, շենքին վարձել էին տեղ, մի հատ աղջիկ էր, մի հատ այդ կինը ասեց, եկել ես իմ մոտ իր հետ ապրելու, քեզի փախցրել են, ասի ինձ չեն փախցրել, ես հասկանում եմ, որ իմ սիրած տղան չի փախցրել, որտեղ իմ սիրած տղան ասեց իմ կողքից մի գնա, աղբերս ինձ մի քիչ հեռու տարավ, բաններ ա լավ տեղը, այնտեղ շուտ էսա առևտուրը կանեն, համուզել էին եղբորս, դե հետո այտենց ինձ տարան 4-5 օր պահեցին, բայց ոչ մի ձեռ չէին տվել, սուտը հանեցին հերանցից, գնացին հորս, ասին որ քո աղջիկը բռնա բարած ա, վեր գցա տուն, այտենց բերեցին քցին տուն, ես փախել եմ, այդ աղջիկը օգնեց, տեսա որ իմ տղան չի, աղջկաներին խապե, որ մենք իր անգերներն ենք, ես ասեցի ու փախցել ենք, բերենք դու պահի, ես ասի ինքը չէր, դեկին քնարիկ, ինչով եք դուք զբաղվել, ինչ բացի խնձոր վաճառելուց, ինչ աշխատանք եք ստիպված եղել կյանքի բերումով կատարել, ես դե գյուղի աղջիկը սիրել եմ հողին գործանել, դե մայգուն է, մայրիկիս օգնն է, սիրել եմ գնամ դաշտում աշխատեմ, հայրիկս ասել է չէ, ես քեզի դպրոցից կանգամ բախտերում չեմ թողել, ուր մնաց հիմա, որ ազատ են, ես թփերի տակ ինչ ուզես անես, ասել եմ քեզի հանգիս պահա, ես պետք է գնամ աշխատեմ, դե ինձի փող տուր, ստանում ես իմ թոշակը, նպաստը, դե ինձի փող տուր, ինչն էր ստիպում ձեզ, որ ձեր աշխատանքի վճարումը, այդ ինչ աշխատանք էր, որ տատանվում էր 600 դրամից մինչև 1200 դրամ, այդ ինչ աշխատանք էիք կատարում, ես գնացել եմ դաժե մեր գյուղացու, տուն եմ մաքրել, հայրիկս երբ ինձ ծեծում էր, ես տանից հեռանում էի, հեռանում էի գնում էի, ես ընկերները մնացե, ասենք ընկեր ասաց որն էր, զանգում էի ընկերոջս, ասում էի հայրիկս ինձ ծեծել է, կարող եմ գամ քո մոտ մնամ, մի քիչ ինձի լիսկա թափվեմ, անցնի գնա, հետո ինքը վախենա տուն կտանի, ուտեն շատ է եղել, երբ վիճաբանում էի հետ, ասում ինչ տեսակ ընկերներ էին, տղամարդիկ, հա տղանգեր, որտեղ աղջիկների դես չեմ ընկերացել, ինչ հարաբերությունների մեջ եք եղել այդ տղամարդիկ, եղել է ասենք զուգ ընկերական, եղել է ասենք ոնց ասած հարաբերական, հարաբերություններ նկատի ունեք, այսինքն սեռական հարաբերությունների մեջ եք եղել, այո եղել է, փոխարենը ինչ որ մի բան ձեզ այդ տղաները տվել են, տվել են, որ իրանց չեմ մերժել, տվել են ասենք օգնել են, տեղ են տվել մնալու, ասել են երբ խնդիր ունենաս, ես ինչ տեղը կարաս գաս, քո համար մնաս, ֆինանսական աջակցություն եղել է նրանց կողմից, ֆինանսականով եղել է, եղել է ասենք զուգ թե հետս եղել են կամ չեն եղել, տվել են, օգնել են ինձ, հետո որ արդեն էդ իմ մի տղան տենց էր անում, դու մյուս ընկերն ասեց ես սրան ավիլավա առնեմ, պահեմ ինձի, ընկերացավ իմ հետ, ու ես եմ այդ տղուն ասենք, հետո դաժե ես իմ ամուսնուն դավաճանեցի նրա համար, որ ասենք երկրորդ ամուսնուն
երկրորդ ամուսինս ինձ միշտ աշկ էր տնում։ Եկեք այսպես հերթով հասկանանք, ովքեր դարան այս կնոջ ամուսինները, ովքեր դարձան այն մարդիկ, ում հետ միասին դավաճանությունը կատարվեց և սարսափելի մանրամասները դեռևս առջևում են։ Հերուչը գնաք ծեծված է այսօր կիսաբաց լուսամուտներից ներս։ Ով դարձավ ձեր առաջին ամուսինը։ Այդ Արսենն է եղել, առաջին ամուսինս։ Ձեր առաջին տղամարդն է եղել Արսենը, թե մինչև Արսենը դուք արդեն հասցրել էիք այն ընկերների և տղամարդկանց հետ շփվել։ Անընդհատ այս պատմությունը արդեն երկար ժամանակ է լսում եմ և անընդհատ ինչ-որ մեղադրանքներ լինում են հոր հետ կապված, լինում են չգիտենք ում հետ կապված, հայրիկս ինձ ձեռք էր տալիս կրծքերիս, չգիտեմ ինչերիս, ուղղակի ես ուզում եմ հասկանալ և այդ անընդմեջ ծեծը հոր կողմից, ինչի հանդեպա եղել, քո վատ վարքի, դու բարոյապես ինչ-որ շատ սխալներ ես գործել, որի համար հիմա դու նաև մեղադրում ես քո հորը, որ չգիտեմ, ծնողը ինչպես կարող է երեխային նման բաներ թույլ տալ, ես ուղղակի իմ ուղեղի մեջ դա չի տեղավորվում, և երկրորդ ուզում եմ ես, և ինձ թվում է բոլորը հասկանան, ինչի ես դու անընդմեջ ծեծի ենթարկվել, խնդիրը որն է եղել, քո վատ վարքագիծը։ Ոչ այնքան իմ վարքի պատճառը, այնքան է եղել, որ մյուսներն են ինձ ծեծը տվել, երեխաները մի չարություն են արել, ես միջամտել եմ, ին հարվածի տակ եմ արել, ես չեմ կարա։ Բայց դու անընդհատ տնից փախել ես, ինչ-որ տնից փախել ես, տղաների շրջապատում թաքստոց ես գտել, դա արդեն նշանակում է այն, որ քո աչքը դուրսն է եղել և դու ոչ թե գտել ես քեզ ապաստան, այլ ինչպես դու նշեցիր լիցքաթափվելու մի վայր, որտեղ դու քեզ ոչ թե ապաստան, որ քեզ խորուրդ տան, այլ լիցքաթափվելն ես ինքդ։ Ես դա եմ ուզում հասկանալ։ Տիկին քնարիկին անդրադառնալու մեր ինֆորմացիոն առիթը եղել է մի հոդված, շատերն են կարող եմ համոզված ընթերցել են այդ հոդվածը, այսօր Տիկին քնարիկը ինչպես հասկանում եք թաքցնում է մանրամասները։ Այսօր գուցե եւ դուք ժխտում եք հիմա դա, ես ինքս իրավունք ինձ չեմ վերապահում այդ ինֆորմացիան ասելու, դուք ասում եք, որ ընդամենը կրծկերին է ձերք տվել, բայց միևնույն ժամանակ հոդվածագիրը պնդում է, որ դուք պնդում եք, որ ձեզ բռնաբարել է հայրը, պնդում եք, որ հայրը ձեզ ուղարկել էր մարմնավաճառության 600-ից 1200 դրամով, այսօր այդ ամենը դուք մի կողմ եք դնում, եթե ցանկություն ունեք մեզ հետ անկեղծ լինելու, ինչպես հասկանում եք, հիմարներ չեն հավաքվել այստեղ, ամեն մեկն այստեղ հավաքվածներից մի նպատակ է հետապնդում, փորձել ձեզ օգնել, աջակից լինել այն խնդիրներին, որոնք կարող են լուծվել ամենահեշտ և ամենադժվար տարբերակներով, եթե դուք ցանկություն չունեք հանրությանը ներկայացնելու ձեր անձնական կյանքին ու կեղտոտ սպիտակեղենին, քավլիցի, որևէ մեկը դրա ցանկությունը չունի, որ դուք պատմեք, բայց եթե ցանկություն ունեք, որպեսզի մարդիկ կարողանան աջակցել ձեզ, պատմեք ձեր իրական դեմքը, այլ ոչ թվացյալը, որը դուք ուզում եք հանրությունը տեսնի։ Գուցե գրչին հանձնելուց ավելի հեշտ է, խնդրեմ Շագե։ Գուցե դուք երկյուղ ունեք, հա, ձեր հոր հանդեպ, այսինքն վախենում եք, դա է պատճառը։ Վախենալը այն է, որ ես չեմ կարող նրա մեղադրեմ, ինչ որ այդ բռնաբարության հարցով։ Այդ այն վախը, որ ինքը կասի։ Այսինքն հերյուրյան կա, դու այսինքն հայրիկը ձեզ հետ ինչ-որ կենացելա ձեր թույլ տվությամբ, այն ինչ-որ կներեք արտահայտությանը։ Ինչի ուրիշի արած իմ հարազատ հայրիկից լինի, խորդ հայրը չէ։ Ուրիշն է բռնաբարել ձեզ։ Լավ, եթե ձեր հայրը չի արել, բայց 600-ից, հա, 800 դրամով դուք չենք ֆիքսվել հենց այդ բռնաբարության հարցի վրա, որը որ գուցե եւ չի եղել իր երևակայության արդյունքն։ Ոչ, դա հաջորդները գտա։ Դե եթե դա իր երևակայությունը, ուրեմն հոգեբանի կարիք ունի։ Հոգեբուժի ես կասեի։ Այո, կներեք։ Իրականում նայեցեք, ես մի երկու հարց ունեմ ուզուտ կնոջը, ուղղակի ինձ համար պարզաբանում մտցնելու համար, հետո կմեկնաբանեմ, հա։ Որտեղից են ձեր երեխաները, ով է երեխաների հայրը։ Իմ երեխաները իմ ամուսնուց են, ուր տեսնում։ Որ ամուսնուց, դուք ասեցիք երկու ամուսին եք ունեցել։ Այո, երկու հատ։ Որ մեկից։ Տղաս առաջինից ծա, ես ամուսնացել եմ։ Ահա, իսկ ինչու բաժանվեցիք առաջին ամուսնուց։ Չեմ բաժանվել, նա մահացել է։ Ինչից է մահացել։ Ավտովթարից։ Իսկ երկրորդի հետ ինչ կա, իրա հետ նորմալ են հարաբերությունները։ Հա։ Այսօր ուր է, կալանավայրում է այսօր ամուսինը, ճիշտ է, ինչի համար է կալանավորված։ Ասեցիք, որ դավաճանել եք ձեր ամուսնուն։
դավաճանել եմ այն առումը, որ ինքը ուրիշի հետ էր։ Դուք էլ փորձեցիք վրեժ լուծել, դուք էլ եղաքումով լավ եք դուրս եկա։ Ուրեմն եթե ինքը դավաճանել է, դուք է պետք է դավաճանեք, հա։ Դավա իմ հասկացողությունն այն ամ հասկանում, ես չգիտեմ, դուք ինձ կասեք այդ իրոք դավաճանել, թե չէ, ես ինձ կասեմ, ոնց եմ հասկացել դավաճանել եմ, թե չէ։ Որովհետև յանգեն եկավ իր տուն, ես ամուսնուս ասեց, որ քնարիկի վրան աշկ ունեմ, ինձ ասեց, իրոք տենց է, ասի հա, աշկ ունի, ու քեզնից լավն է, ինքը ինձ խանդեց, ասի, ու ես իր մի օր ինքին վրան ճղայնացավ, ու ես տնից գնացի, ու մտածես, թե ես այդ տղայի հետ եմ գնացել, վերադարձելի հայրիկիս տուն։ Դուք այսօր ու՞մ եք ապրում։ Հայրիկիս հետ։ Ո՞ւմ։ Հայրիկիս հետ։ Բայց եթե ես անկեղծ լինեմ, ես ընդհանրապես քո պատմությանը չեմ հավատում, որովհետև երևի մենք շատ երկար լսում ենք քո պատմությունները։ Մարգարիտա, թույլ տուր քո համոզմունքը եւս մեկ անգամ ավելի պին դարձնելու համար մի հարց տալ։ Վախենում եք ձեր հայրիկից։ Ինչ առումով։ Վախենում եք ցանկացած առումով։ Ներեգություն, ներեգություն։ Վախենում եք թե ոչ։ Վախենալ կա։ Այո կամ ոչ։ Այո կամ ոչ։ Առաջ այո, բայց հիմա ոչ։ Դա նախկինում նկատի ունեիք անցած շաբաթ, երբ օրինակ կիսաբաց լուսամուտների նկարահանումը պիտի մեր տեսակցությունը պիտի լիներ։ Չէ, Վարդի Զեզելյանը չեմ վախենում։ Ահա։ Ձեզ չէին ահաբեկել եւ դուք այսօր կրկին խնդրել եք, որ գաք այստեղ պատմեք ձեր պատմությունը։ Սա մեր երկրորդ փորձն է նկարահանելու այս պատմությունը։ Սա երկրորդ անգամ է։ Ես մոտավոր տեղյակ եմ եղել եւ դուք այսօր երեխաներ ունեք։ Դուք ձեր սխալ ճանապարհը այսօր միթելա դրեք նրանց։ Դուք նորից նույն վարքագծով վատ ձեր երեխաներին եք։ Տիկին քնարիկը հատուկ խնդրեց, որ որևէ մեկին մենք տեղյակ չպահենք այն մասին, որ նկարահանում է լինելու։ Ոչ հայրը, ոչ խորթմայրը, որոնք ի վերջո կարող էին հրավիրված լինել տաղավար, ոչ հարևանները, ոչ ծանոթները, ոչ էլ բարեկամները։ Տիկին քնարիկի խնդրանքով չեն եկել այստեղ։ Մենք տեղյակ չենք պահել որևէ մեկին, որովհետև տիկին քնարիկն այդպես էր ուզում։ Եվ մենք ստիպված ենք լսելու այսօր միայն նրան եւ ընդամենը մի տեսակ այդ։ Որն էլ այսօր, ինչպես հասկանում եք, ներկայացվում է այնպես, ինչպես կամենում է տիկին քնարիկը։ Միգուցե քնարիկը խորամանկ աղվեսի դերակատարությունը վերցրել է իր վրա, հա։ Լավ, այդ դեպքում իր գալը ինչ իմաստուն էր, ինչի համար այն քեկել։ Այդ ենք ուզում հասկանալ։ Եթե ինքը ինչ-որ պահանջ կարծում եմ ձեզ համար ավելի պարզ կդառնա, ավելի պաշտոնական ինֆորմացիան։ Ներեգություն տիկին քնարիկ, ես առաջարկում եմ, դուք ժամանակին մի բարեգործական հիմնադրամում եք եղել, որը կարեկից է ձեզ եղել, խոսքը Lighthouse-ին է վերաբերում, որի տնօրենի հետ ես առաջարկում եմ հենց հիմա կապ հաստատել։ Տիկին Նաիրա Մուրադյանը կպատասխանի մեր մի քանի հարցերին տիկին քնարիկի հետ կապված։ Խնդրեմ, զանգ։ Դա։ Տիկին Մուրադյան։ Այո։ Բարև ձեզ, ձեզ անհանգստացնում է Հրաչե Մուրադյան, Կիսաբաց լուսամուտների տաղավարից, դուք այս պահին եթերում եք։ Այո։ Եթե կարելի մի քանի մեկնաբանություններ քնարիկ անունով մի կնոջ մասին, որը եղել է ձեր շահառուներից մեկը։ Կարծում եմ ճանոթ եք եւ հիշում եք թեման։ Այո, հիշում եմ, քնարիկով Սեփյանը։ Այո։ Մեզ մոտ եկել էր երկու երեխաներով, մեկը նորածին, 5 օր առաջ է ծննդաբերել եւ տղան Մուշեղը 5 տարեկան։ Հիշում եմ, շատ իրեն սիրում ենք, շատ ինքը ջանքեր ներդրեց, որպեսզի փոխվի, լավանա, եւ հետո որոշեց, որ պետք է գնա հոր մոտ։ Փոխվի ինչից, ի՞նչ նկատի ունեք փոխվել արտահայտությունն օգտագործելով, ի՞նչն էր խանգարում նրան։ Նա տնայնավարություն չգիտեր, շատ հարցեր կային, որը կնոջ համար կարևոր էին, որը ինքը չգիտեր, բայց ինքը շատ մեծ ցանկություն ուներ եւ շատ լավ մայրիկ էր, կարևորը, որ ինքը սիրում էր իր երեխաներին։ Այդքանը։ Իսկ ինչ վերաբերում էր նրա նախկին կյանքին, հոր հետ կապված այդ սարսափելի մանրամասներին, այդ ամենին տեղյակ եք եղել։ Գիտեք, մենք ապաստարան ենք եւ շատ հարցեր կա, որ մենք ընդունում ենք կնոջը այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Այսինքն մենք չենք խորանում, երբ որ գալիս են, եթե ինքը ցանկություն ունի, պատմում է, եթե ոչ, ոչ։ Ձեզ կոնկրետ պատմել է։ Մայրը եւ ունի երեխաներ։
Կարող եմ մի հարց Տիկին Մուրադյանին ուղղել։ Խնդրեմ։ Տիկին Մուրադյան, իսկ իրավարքը adekvat է, այսինքն անընդհատ նմանատիպ է, թե ինչ որ ժամանակ առ ժամանակ փոփոխություններ էր կրում։ Գիտեք, սկզբում այո, փոփոխություններ կրում էր իր վարքի այդ դրսևորումների մեջ, բայց ինքը շատ հարմարվող էր, շատ։ Եվ ընդունում էր ամեն մի դիտողություն, ամեն մի այդ դեպի լավը գնալու այդ միտումները։ Իսկ ինչով բացատրեց հոր մոտ վերադարձը։ Ուրեմն նա գնաց, որ ստանա ամսական թոշակը երեխաների, հետո գնացել էր, հայրը շատ էր խնդրել նրան, իր բառերն էլ կրկնում։ Հայրը խնդրել էր, որ ես փոխվել եմ, ամեն ինչ լավ կլինի, բան, երեխաներին վերցրա, արի։ Անգամ ասել էր, որ որ օրը գնա, որովհետև քնարիկի ծննդյան օրն էր, նա էլ վերցրեց երեխաներին և ասեց շատ լացով, որ խնդրում եմ ձեզ, թույլ տվեք, ես գնա։ Տիկին Մուրադյան, իսկ ինչպես կվերաբերեք այն ինֆորմացիային, որ այսօր քնարիկը ունի մեծ ցանկություն վերադառնալու ձեր ապաստարան։ Մենք պատրաստ ենք, մեզ զանգել են գյուղապետարանից և ասել են, որ նորից ինքը դժվարությունների մեջ է և երեխաներին պետք են ձեր ծառայությունները և ձեր ապաստարանը։ Մենք էլ մեծ ուրախությամբ մեր հիմնադիրը Տիկին Սեդախազարյանը հենց առաջի զանգից ի վեր ասել է, որ այո, մենք պատրաստ ենք դրան ընդունելու, որտեւ քնարիկը մեզն է, մենք շատ ենք նրա վրա աշխատել, փորձել ենք նրան ցույց տանք ճիշտ ճանապարհ, լավ կյանք, այո, մաքրություն, այդ բոլոր իր դասավորումներով։ Տիկին Մուրադյան, իսկ նախորդ անգամ ինքը քանի ամիս մնաց ձեզ մոտ, գոնե 6 ամիս մնացել է և որ սեզոնի, եթե դժվար չի։ Ոչ, քնարիկը մեզ մոտ ուրեմն եկել է մայիսի 23-ին և 3 ամիս է մնացել մեզ մոտ։ Շատ լավ, Տիկին Մուրադյան, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, մնացած հետագա զարգացումների մասին մենք տեղյակ կլինենք, որովհետև շատ ջանք ենք ներդրել և մուշեղի վրա և քնարիկի։ Շնորհակալ եմ։ Այո։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Հիշեցնեմ, ուղիղ կապի մեջ էր մեզ հետ հեռախոսի միջոցով Lighthouse հիմնադրամի տնօրեն Նարա Մուրադյանը։ Դուք այսօր ևս ցանկություն եք հայտնում վերադառնալու այն ապաստարան, որտեղից ինքներդ ինքնակամ հեռացաք։ Ինչ պատահեց, հայրը այդքան խնդրեց ու խնդրեց, բայց այսօր փաստը մնում է փաստ, որ դուք նորից ուզում եք հին տաշտակին վերադառնաք։ Տաշտակ ճակերտների մեջ նկատի ունեմ։ Ես վերադառնամ այն պատճառով Lighthouse, որովհետև ավելավանդեղ մնամ, քան թե ասենք ազատության մեջ, ազատություն ասելով, որ հեռախոսիմ ձեռքում է, զանգարամ ընդունեմ, շփվեմ մարդկանց հետ, բայց Lighthouse-ում էն է, որ մենակ իրանցով էր, ամիսի մի անգամ կարողանայի դուրս գայի, չգայում են դուրս գալու ստորագրելով դուրս են գալի։ Տիկին Քնարիկ, ինքները ձեզ չեք վստահում, այսինքն երբ դուք հեռախոս ունեք ու զանգեր եք ստանում, ինչպես դուք եք ասում, իսկ զանգերը հիմնականում տղամարդկանց կողմից են, ճիշտ է։ Ժամ ես անկեղծ եմ, տղակա հետաքրքրում այն ձանով և դեռ հեռախոսային կապով եմ հետը շփվում, հետաքրքրում է։ Այդ առումով ես միշտ ուզում եմ իրան վանեմ, բայց ինքը մի քիչ այն չի հասկանում։ Դուք այսօր ունեք տղամարդ։ Տղամարդ ոչ, միայն հեռախոսային զրույցը։ Հրաչ, միգուցե բազում է, գնում է հայ ծերական քաղցը բավարարելու, երբ որ բավարարվում է, հետ է ուզում կանք։ Ես չեմ ուզում մեկնաբանել, ինքներդ խնդրում եմ, եթե կարելի է։ Ես որպես կին, որպես մայր, մի բան կարող եմ քեզ խորուրդ ուղակի տալ, որ դու ետ վերադառնաս այնտեղ, որտեղ այսօր քեզ ձեռք են մեկնում ապաստարանի և քեզ ճիշտ ճանապարհի վրա են կանգնեցնում, որովհետև դու այդ քո սեռական քաղցը բավարարելու համար դու խորտակում ես նաև քո երեխաների վաղվա ապագան։ Ես դա գիտակցում եմ։ Նարիկ ջան, քանի տարեկան ես? 28 տարեկան ես, քո երկրորդ ամուսինը, օրինական ամուսինը, որը հիմա կալանավայրում է։
Այսինքն ոնց օրինական։ Ես ամուսնաց եմ, իր հետ փախել եմ։ Այսինքն ոչ մի օրինական զակս բան չկա, ուղղակի փախել ես հետը եւ երեխա ես ունեցել։ Բա որ հիմա դու քո ամուսնուց սպասելու ես, թե չես սպասելու։ Ես սպասում եմ։ Բա որ եթե դու քո ամուսնուց սպասում ես, ինչ ես դու ուրիշների հետ խոսում։ Հա, չեմ խոսում։ Բա ինչ ես ասում, ասմից մի հատ տղակա, որ քեզ ուզում ա։ Հա, բայց ես իրան հասկացրել եմ, որ ամուսինս նստած ա, ինքը ուզում ա լուկ ընկերություն։ Ուրեմն լավ չես հասկացրել, քնարի ջան։ Ուրեմն դու թույլ ես տալիս, որ ինքը զանգում ա քեզ։ Հասկացա։ Ու հայրիկս է միջամտում ասում ա։ Աստված տա, որ լավ հասկանաս, քնարի ջան, որտեղ երկու երեխա ունես։ Մի քիչ մտածի քո մասին եւ քո երեխաների ապագայի մասին։ Դու դեռ շատ երիտասարդ ես։ Ընդամենը 28 տարեկան։ Բայց բավականին դաժան կյանքով ես ապրել եւ գուցե գիտակցելով գնում ես այդ ճանապարհին։ Այսինքն այնտեղ, որտեղ քեզ տալիս են ամեն ինչ, լավ պայմաններ, ուտելու, հագնելու, քնելու, քեզ գերադասում է ավելի շատ փողոցը, բայց քեզ պետք է այս պայն ամենաշատը կապի քո երեխաների դաստիարակությունը, որպեսզի դու լավ մայր ծառայես, միայն սիրելով, գրկելով դա դեռ չի նշանակում, որ դու լավ ապագա ես իրենց համար փորձում ստեղծել։ Դու ինքդ պետք է փոխվես։ Ես ուզում եմ, որ ինչ եղել է ինձ, իմ երեխաներին չեն։ Ես երեխաներիս նայում եմ, հիմա իք փոքր են, ամաչում եմ ես ինձ, այնց որ ես ինձ մայրն եմ։ Ես ուրախ եմ, որ դու դիտակցում ես ներերություն։ Սիրանուշ, կարծես եկանք, հասանք այն կետին, երբ զրույցի ամենավերջում տիկինը արդեն խոստովանում է, ի՞նչն էր խնդիրը։ Այո, իհարկե ոչ բոլորն են պատրաստ այսօր իրենց խալներն ընդունելու, պատմելու այն բոլոր մանրամասներով, բայց հիշեք, մենք ապրում ենք հասարակության մեջ։ Եթե ինքներս չենք պատմում, ապա դրա մասին ցավոք հարևաններն ու բարեկամները շատ ավելի տեղյակ են։ Այն, ինչը ձեր մասին խոսում են այնտեղ, որտեղ դուք եք ապրում, այնից ձեզ հնարավորություն էր տրվել առաջինը ձեզ համար խոստովանել եւ իհարկե ընդունել դա ու փորձել անցնել առաջ։ Դուք այսօր ժխտողական քաղաքականությունն էիք վարում, ինչի արդյունքն էլ այսօր այս րոպեին սա է։ Խնդրեմ, Սիրանուշ։ Նույնիսկ երբ որ կինը պատմում էր իր մայրերի մահվան պատճառներից, նույնիսկ երբ որ կինը պատմում էր, թե քանի կին եկավ իրան տուն, ինչպես եղավ, ինչպես էր հոր հարաբերություններ, նույնիսկ երբ որ ծեծ է պատմում, նկարագրում է ֆսիխոպատ անձնավորություն։ Այսինքն նկարագիր մեկի, ով ունի հոգեկան շատ լուրջ շեղումներ, շատ լուրջ խախտումներ։ Եվ չի բացառվում, որ հիմա նույնը ունի աղջիկը, իսկ կանանց մոտ մի քիչ դա այլ կերպ է դրսևորվում, այսինքն մեկը նայեց իրանց վրա, իրանց տվում է հետաքրքրվեց։ Իրանց տվում է, որ այդ տղամարդը իրանց նույնիսկ ձեռք տվեց։ Եվ չի բացառվում, որ կնոջ պատմությունների է ձեռք տվեց, կպավ, սեռական հարաբերություն ունեցանք, ասվածների 99% ընդամենը մի հատ հետաքրքրված հայացք ա եղել կամ էլ չի եղել։ Կինը ունի ուշադրության շատ մեծ պահանջմունք, շատ մեծ պահանջմունք, որը որ նաև ես նույնիսկ Տիկին Մուրադյանը եթե կնայի ես հաղորդումը, նույնիսկ եթե կգնա ինքը ապաստարան, շատ ուրախ կլինեմ, որովհետև իրանք բժշկական օգնություն ցուցաբերում են, որքանով ես իրանց ծառայությունները ստեղյակ եմ, խորհուրդ կտամ, որ անպայման ուղղորդեն կնոջը հոգեբուժի մոտ, հոգեբուժական կոնսուլտացիա, որովհետև կինը ունի շատ լուրջ խնդիր, որի շուրջ բոլորիդ ուշադրությունն եմ ուզում հրավիրել զուտ մասնագիտական տեսակետից, եւ երեխաները նրա խնամքին թողնելը, հա, ինքը կխնամի երեխաներին բավական լավ, բայց էլի այդ իր ներքին նկատված լինելու ցանկությունից ելնելով, այսինքն մոր դեր խաղալու համար ինքը երեխաներին շատ լավ կխնամի։ Բայց, ահա, խնդրեմ։ Նաև նրան պետք է իրեն կին զգալ, որի համար ինքը բոլորին պատմում է, որ ես ինչը ձեռք տվեց, ես ինչը նայեց, այն ինչը նայեց, չի բացառում, որ ինքը տղամարդկանց շրջանում ընդհանրապես համբավ չունի ոչ մի տեսակի, այսինքն նույնիսկ չի նկատում տղամարդկանց կողմից։ Ես կարող եմ, ես իրավաբան եմ, մասնագիտության փաստաբան, եւ փորձեմ այս պատմությունը նայել իրավաբանի աչքերով։ Ես տվյալ իրավիճակում ինչ որ միտեղ նաեւ տիկին քնարիկին կարող եմ դնել նաեւ տուժողի կարգավիճակում, ինչ առումով, որ նաեւ ինչ որտեղ նրա ընտանեկան այդ սոցիալ-տնտեսական պայմաններն են ազդել, որպեսզի նա հայտնվի նման կարգավիճակում, եթե դիներ նա մեծանար դասիրակվեր այլ պայմաններում, միգուցե նա նման ճակատագրի չարժանանար։ Ես կարծում եմ, որ այստեղ ոչ ավելի շատ իրավաբանական, իհարկե, եթե իրավաբանական տեսանկյունից նայենք, պետք է նախ նրա պահանջ լինի ինչ որ անձի դեմ, որովհետև պատմության մեջ կան բազմաթիվ դրվագներ, որ կատարվել են քրեորեն բաժելի արարքներ, թե նրա հոր, թե մյուս անձանց կողմից, ում հետ որ նա հարաբերություններ ունեցել, սակայն ավելի շատ
Այդ առումով նախ պետք է նշանակվեն իմ կարծիքով նաև դատահոգեբանական, դատահոգեբուժական փորձագնություն, որպեսզի ստուգվի նախ նրա հոգեկան վիճակը, թե նա ինչպես է կարողանում ընկալել իր հետ կատարվող պրոցեսները և կարողանում է նա համապատասխան պատասխան տալ Միանգամայն իրավացի եք, որովհետև եթե մենք տիրապետում ենք մի ինֆորմացիայի, որը ստանում ենք թե առաջին դիմողի կողմից եւ թե կողքից ինֆորմացիա հավաքագրելով, ապա մենք ունենք որոշակի պատկերացում եւ իհարկե տիրապետում ենք ինֆորմացիային, ինֆորմացիա, որը 180 աստիճան պատտված է այսօր ներկայացվում եւ դու չես կարող ասել իր ինֆորմացիաներից եւ որ մեկն է ճիշտը։ Այն ինչ որ ներկայացնում էր Տիկինը, թե օրինակ այն, որ նա ստիպված է եղել մարմնավաճառությամբ զբաղվել հոր դրտմամբ 600-ից 1200 դրամով, որովհետեւ ստիպված է եղել ընտանիք պահել եւ որ օրը որ չի բերել այդ անհրաժեշտ գումարը, ծեծի է ենթարկվել։ Ես հակված եմ, որ այդ պատմությունը կարող է եւ համապատասխանել իրականությանը։ Մենք չենք կարող ընդդել։ Տիկին քնարիկն այսօր ինչպես չենք կարող ասել ոչ մյուսի կողմը, որովհետեւ հորն էլ երբ որ նկարագրում է ֆսիխոպատ անձնավորության, նորմալ անձնավորություն չի նկարագրում։ Բայց իր երևակայությունը ուր է գնացել հասել։ Համամիտ եմ ձեզ հետ, եթե լիներ նպաստավոր պայմաններ, գուցե իր խնդիրը այսքան գլոբալ չլիներ։ Եվ գուցե նույն հոգեկան խանգարումը չարտահայտվեր կյանքում ընդհանրապես, բայց չի եղել նպաստավոր պայմաններ եւ արտահայտվել է, ինչը մենք փաստ տեսնում ենք։ Նույնիսկ երբ որ մենք ուղիղ հարց ենք ուղում, ինքը գնում է նախապատմությունից, եսին որտեղից ու մանրամասներից, այսինքն ինքը ուղիղ հարցին էլ նույնիսկ ի վիճակի չի ընկալելու եւ ի վիճակի չի adekvat պատասխան տալու։ Մոր ինքնասպանության հարցը օրինակ, այ մենք սկսեցինք վարունգի պահածոներից, մինչև հասանք այ քացախին, որը սպանվել է, մահացել է։ Չի հայացքն էլ կորած, վերացած, այսինքն ինքը լրիվ հոգեբուժական պատկեր է տալիս։ Տիկին քնարիկ, եթե դուք ունեք ասելու բան, որը գուցե մասնագետների, անկախ փորձագետների, լավ մարդկանց ուղղակի, որոնք ցանկություն ունեն ձեզ մեկնելու ձեռք եւ օգտական լինելու, դուք կարող եք հավելել, դուք կարող եք ինֆորմացիա տալ եւ դուք կարող եք ձեր ասելիքը ասել։ Մենք ձեզ ժամանակ տանք մտածելու, իսկ մինչ այդ Լայանա, ես առհասարակ լսում եմ այս պատմությունը եւ երեխան, որը մեծացել է նման ընտանիքում, այսինքն տեսել է 3 տարբեր ծագման մայրեր, տեսել է թե ինչպես են ծեծվում այս մայրերը, բնականաբար սկսել է վախենալ տղամարդկանցից եւ մանկուց մուր ունենալ տղամարդկանց հանդեպ, այսինքն դա կարող է դրսեւորվել տարբեր ձևերով եւ ես ուղակի խորհուրդ կտայի, ես իմանում եմ ձեզ, երեխան ձեր գրքում շատ անմեղ, սուրբ, մաքուր երևույթ է եւ այս ձեր պատմությունը չի սազում երեխա Աստվածի հետ։ Լավ կլինի մի հատ հոգեբանի եւ հոգեբուժի դիմեք, վերականգնեք ձեր կարգավիճակը, առողջական, ինչպես եք խնամում երեխաներին, օրինակ դուք ինչ գումարներով հիմա, եթե այդ հոր տանը ով է աշխատում, ով է խնամում երեխաներին։ Խնդրում եմ, անիմաստ երեխաներ մի ունեցեք, մտածեք, հիմա 2 երեխա ունեք, հասուն կին եք, 28 տարեկան, եւ այդքան որ ասում եք նկատելի եւ ցանկալի, կներեք այս տեսքով, չեմ կարծում, որ ձեզ ինչ-որ մեկը ցանկանա, կներեք։ Դուք ունեք պրոբլեմ հոգեբանական եւ երբ որ այդ պրոբլեմը լուծվի, կունենաք եւ լավ ընտանիք, օրինական ամուսնացած կին կլինեք եւ ձեր երեխաները կլինեն շատ լավ ընտանիքում եւ ոչ թե մի հատ երեխա այս տղամարդուց, մի հատ երեխա այս տղամարդուց, հաստատ դա ավելի ճիշտ կլինի։ Շագե, եւ ցանդաբերել հոտանը։ Կարծում եմ, որ թերարժեքության խնդիր կա, քանի որ եթե Անտարում, հա, ձեր հոր նման, որ սորդը զորավար է, հաստատ այդ թրջունի, հաստատ փետուրները կթափվեն, թրջունն էլ պիտի փախչի։ Ուղղակի շատ վատ է, երբ որ նման որսորդի կողքին ես լինում, եթե կողքին ես լինում, կամ պիտի նապաստակ լինես, կամ պիտի գայլ լինես։ Իսկ դա հետևանք է, շատ վատ հետևանք մեզ համար, հասարակության համար։ Ու ես չգիտեմ, չեմ ուզում կեղծ բարեպաշտի, հա, այս կերպարան քնդրում, ուզում եմ կոչ անեմ այն տղամարդկանց, այն կանանց, եթե դուք պատրաստ չեք, այդ չգիտեմ, ձեր խրախճանքի ռանդեվուից առաջ մտածեք, եթե պատրաստ չեք այդ երեխեքին բերելու, մի բերեք։ Մեզ խեղաթյուրված հաստատ հասարակություն պետք չէ, ու իրոք պիտի գիտակցենք, որ ընտանիքի համար, այսինքն ի՞նչ է նշանակում, դու կյանքիդ գնով պիտի ընտանիքիդ պատիվը պաշտպանես։ Պիտի միս ու եղունգի նման այդ ընտանիքը պիտի ամուր լինի, ու եթե պատրաստ չեք
երեխա բերելու ավելի լավ է մտեք դեղատուն, հա։ Դիք ինքը նայեք, տեսեք, բոլորը ձեզ այստեղ հավաքված են օգնելու համար։ Այն որ մարդկանց խոսքերը դեռ ձեզ հուզում է, դա շատ կարևոր բան է։ Ձեզ հնարավորություն է տրված սրանից հետո գուցե կյանքում այնպիսի քայլեր անել, որոնք ձեզ թե բարեկամներ, թե հարազատներ, եւ թե արժանապատիվ երեխաներ կբերեն։ Այն որ դուք այսօր ցավոք այստեղ մենակ եք նստած այստեղ եւ որևէ մեկը չունեք ձեր կողքին աջակից եւ ինչպես դուք եք պնդում, հա, ունեք ընդամենը ամուսին, որը կալանավայրում է, որը եւս փաստ չէ, ինչպես հասկանում եք։ Ես ուզով եմ, որ այս 28 տարիները, որոնք դուք ապրել եք, կմնան անցյալում։ Եվ դա դաս կլինի, որ կկարողանաք դուք այ թե ինչ չի կարելի կամ ինչպես չի կարելի սահմաններն իմանալով այս երեխաներին հնարավորություն տակ, որ այդպես չլինի, որովհետեւ ձեզ այդ հնարավորությունը ցավոք չեն տվել, իսկ դուք շարունակում եք դա անել։ Ես ուզով եմ, որ հաջորդ մեր հանդիպման դուք ունենաք արդեն մեծ ընկերական շրջապատ, ընկերական, որոնք ոչ միայն տղամարդկանցից են եւ ոչ միայն սեռական քաղցն են բավարարում, այլ նաեւ հոգեկան է, ինչը ոչ պակաս կարեւոր է այս դեպքում։ Ես կուզեմ ձեր խոսքը լսել հիմա եւ հասկանալ, թե ինչ եք որոշել եւ ինչ եք ուզում։ Ես որոշել եմ, որ վերադառնամ Լաթաուս ի օգուտ իմ երեխաներին։ Ես իմ աղջիկաս համար եի գնացել այնտեղ, որ ինքը տեղ ունենար ապրելու։ Ես խաֆեց իմ հոր կողմից, որ կբերի նույնիսկ կլավ կենի, բայց տեսա չէ, որ ավելի լավ այնտեղ մնայի, քան թե վերադարձել եմ։ Իսկ համոզված եք, որ 3 ամիս հետո էլի չեք փախչի այնտեղից, հոր հերթական խոստումները լսելիս։ Հերը վերջնականապես յադիմակը պայթեց, էլ ինքը ինձ հուշ չտվեց։ Ես էլ նա կոմից հավատալու բան չեմ տեսնում։ Ինչ է արել, որ պատրել է դիմակը իր։ Որ ինքը սուտ երթումներ տվեց, սուտ խոստումներ տվեց, որ կբերի ու հանգիստ ինձ կթողնի։ Հանգիստ թողնել է նա, որ վիճաբանում է իր կնոջ հետ, իսկ ծեր մոր հետ։ Ես եմ ասենք տղեկ հետ սերունեց է այդ ասածը, բայց իր երեխեքն ինչ են արել, կամ իր կինը, կամ իր մերը, հո մերն էլ աշկը դուրս չի հելը, իր մորն է դաժե մի բաժակ ջուրի համար մորը հասնում ծեծումը։ Այսինքն նկատի ունեք, որ այո, դուք ձեր սխալների համար պատիժ եք ստացել հորից, բայց մայրն ու տատը մեղավոր չեն։ Ես 100-ի 20%-ն եմ մեղավոր հայրական ծեծի կողմից, որովհետև այն մնացածը կողի դրսմամբ է ծեծել։ Հայրս իր ինքը շատ վաղ դեպքում ծեծել է։ Իսկ եթե հորներ ուժենք, Գնարիկ ջան, գիտես, այդ ու իմ ասից նստած ես, իսկ ես լսում եմ, գիտես ինչքան հեշտ է քննադատել եւ սխալ հանել ուրիշներին, մի ոպե խոսեմ, միշտ առաջա, միշտ սխալը սկզբից քթի քո մեջ։ Այո, ես ասում եմ, գուցե դու էլ ես շատ սխալներ գործել եւ գործել ես, հիմա դա պարզվեց։ Գիտես, ես քեզ մի բան եմ ցանկանում, այ դու ասում ես 28 տարեկան ես, բայց քո արտակինը մոտ 40 տարեկանի է։ Դու այսուհետև մի ոպե, դու այսուհետև մոռացի քո անցյալը, ինչ արել ես, չես արել, արդեն եղել պրծել է։ Հիմա ընդհատ քեզ քննադատենք, չէ, մտածի ապագայի մասին, նախ առաջ հերթին մտածի քո մասին, հետո քո երեխաների մասին, որտեղ վաղը մի օր քո երեխաները մեծանալու են, եւ ես չի ուզենա, որ երեխաներդ քո կտեսնեն քեզ այս տանջված վիճակի մեջ։ Մի քիչ հետևի քեզ, որտեղ դու կին ես, եւ եթե դու քեզ հետևես, դու քեզ պահպանես իրոք կնոջպես, գուցե եւ վաղը մի օր դու կհանդիպես մի մարդու, որը իրոք իսկապես քեզ կսիրի եւ քեզ կգնահատի։ Քնարիկ, այո, իրականում, եթե դու հետևես մասնագետների ինքդ քո հոգուն, խորքին, խորրթին, այն ամենին, ինքդ դու կարողանաս քո ճիշտը գտնես, դու այն բազում տղամարդկանց գրքում, որոնց գրքում հայտնվել ես։ Ի վերջո կգտնես այն մեկին ու միակին, որոնց գրկերում այդքան հայտնվելով ուզում էիր գտնել։ Առաջին հերթին մի մոռացիլ, որ դու երկու երեխաների պատասխանատու մայր ես, ու այդ երեխաները պիտի ունենան արժանապատիվ ապագա։ Մի մոռացիր նաև այն մասին, որ մարդիկ կան, ովքեր քեզ կարող են տալ հնարավորություն փոխելու այն ամենը, մոռանալու եւ այդ ամենը թերթելու որպես էջ ու սկսելու ամենը նոր էջից։ Քեզ այդ հնարավորությունը տված է, դու ընդամենը պիտի օգտագործես, բայց հնարավորությունը չի տրվում ամիսով կամ երկուսով, դու պիտի պայքարես ամբողջ կյանքի ընթացքում։
Շնորհակալություն բոլորին ուշադրության համար կիսաբաց լուսամուտներում այսօր։ Արդյոք լիարժեք, թե կիսատ թողնված պատմություն մեզ ցույց կտա ժամանակը։ Առողջ ու երջանիկ եղել։ Մի փորձեք խաբել առաջինը ձեզ, հետո էլ մեզ։ Կհանդիպենք, ցտեսություն։